Կառավարությունը փոփոխություններ կատարեց զինված ուժերում գնումների կազմակերպման կարգում։ Այսուհետև պաշտպանության նախարարության համար գնված իրի կամ սարքի տեխնիկական սպասարկումը կիրականացնի այդ իրը կամ սարքն արտադրողը։ Գնումները մեկ անձից իրականացվելու հիմքերում լրացվում են նաև ռազմական դրության հայտարարելու մատակարարումը, կատարումը եւ մատուցումը դադարեցված կենսական նշանակություն ունեցող աշխատանքները եւ ծառայությունները ալետրանկային աշխատանքներով եւ ծառայություններով փոխարինելու անհնարինության կամ պաուսներում ապրանքների բացակայության դեպքերը։ Վալերի Օսիպյանը հայտնեց, որ գործող կարգավորումներով ավտոմոբիլի դիմապակին մքացնելը խստի վարկելված է։ Նախագծով սահմանված է, որ մինչև 7 տարեկան երեխաների փոխադրումը թեթև մարտատար ավտոմոբիլում եւ բեռնատար ավտոմոբիլի խցիկում պետք է կատարվի միմիայն քարսիթով։ 7-ից մինչև 12 տարեկան երեխաների փոխադրումը պետք է կատարվի կամ քարսիթով, կամ ամրագոտիներով։ Պահանջը մինչև 7 տարեկանի դեպքում նստատեղնա, քարսիթնա, հատուկ 7-ից 12 պարտադիր ամրագոտին։ Կառավարությունն առաջարկում է պետական իշխանության մարմինների սպասարկման գրասենյակների օպերատորների ցանկ ընդգրկել հանրապետության 40 համայնք։ Օպերատորներին տրամադրելով պետական ծառայությունների մատուցման իրավունքը, պետությունը առանց որևէ ռեսուրս ծախսելու քաղաքացիներին եւ բիզնեսին հնարություն է տվել օգտվելու պետական ծառայություններից իրենց բնակության վայրում կամ դրան շատ մոտ։ Դա ճիշտ մոտեցում է եւ փոստի միջոցով մենք պետք է հնարավորինս բոլոր այն ծառայությունները, որոնք որ մատուցում ենք, կարողանանք մատուցել, որովհետեւ փոստային ծառայությունները Հայաստանով մեկ սփռված են եւ ենթակառուցվածքների առումով երևի թե ամենահարուստն են։ Կառավարությունն առաջարկում է վետերան օթևանում կացարանով ապահովել աշխատանքի վետերանի կարգավիճակ կամ 40 եւ ավելի տարվա աշխատանքային ստաժ ունեցող խնամողներ չունեցող տարեցներին, մեկ ծնող ունեցող ընտանիքին կամ հաշմանդամություն ունեցող անձին իր ամուսնու հետ։ Օթևանում կացարան կարող է տրամադրվել այն անձանց, ովքեր չունեն սեփականության կամ համասեփականության իրավունք իրենց պատկանող բնակարան։ Գործադիրը հավանություն տվեց կառավարության կառուցվածքի եւ գործունեության մասին օրենքում փոփոխություն կատարելու օրենսդրական նախաձեռնությանը։ Արտակարգ իրավիճակների նախարարության շրջակա միջավայրի մոնիտորինգի միասնական ու ժամանակակից համակարգերի ներդրման գործառույթը կվերապահվի բնապահպանության նախարարությանը։ Նաիրի Մունադյան, Նարեկ Գալստյան, ժամը լրատվական։